սքանչելի բրչին, այս սքանչելի արիցնավար, որ մենզի շնորհած է այս սուրբորվա մեջ իր զավակներով հավակված եկած ենք զինք պաշտելու մեր շնորհակալությունը, իրեն հայտնելու մեր ուրախությունը, իրեն հայտնելու իր սքանչելի գործերուն։ Նկով ենք քեզ, ով Աստված, նկով ենք քեզ, և քու անունը կկանչենք, քու հրաշքները կբարգենք։ Ես Աբիդյան գիտի գովեմ, Հագոբին աստծույն, Սալմոս գիտի եկեմ։ Եկեք այս առավոտ իրապես մեր սրդեն, մեր օքեն, մեր էյության մեջ են, Սալմոսներ բարձրացնենք աստծով, վաշտենք զինքը սրբության, մաքրության, հոգիով, անգերծության և աստծո փառքը հայտնվի այս առավոտ այս տաճարին մերս։ 613-րդ երգը երգենք, ամեն երգիրներ դերոջմով ծնծածեք գողով և որախությունով, 613-րդ երգը, 613-րդ։ Yeah.
Yeah.
Նույն օկյո շարնագենք բաշտել հերը, ինչ բոլորս ոտկի գայնած բիլան գիգարթան, Մարգարեություն Եսայա 43-րդ գլուխեն առաջնամարեն սկսիալ, Մարգարեություն Եսայա 43-րդ գլուխեն, ինչ բոլորս ոտկի բայն։ Հիմա ով հագում կեզը ստերծողը, ով Իսրայել կեզ ծևագերվով դերը այսպես կսեն։ Մի մախնար, բասնզի ես կեզ պրգեցի, կեզ կու անունովը գանչեցի, թուն իմս ես։ Երբ չուերեն անցնիս ես կեզի հետ բիլլամ, երբ կեդերեն անցնիս բիլի չնգղիս, երբ գրագի մեջ են կալես բիլի չայրիս, փոցը կեզ բիլի չպրնգեցնի, կանզի ես ու դեր աստվածըդ Իսրայելի սուրպը կու պրգի չդեմ, Եգիպտոսը կեզի պրգանք, էտո բյան ուսապան կու դեղը դրի, կանի որ իմ առջևը սպատվական եղար, բադիվ կդար, և ես կեզ սիրեցի, անոր համար կու անցիկ փոխարեն մարդ, ու կու հոգի փոխարեն ժողովուրդներ բիլիդան, մի վախնար, կանզի ես կեզի հետ եմ, կու սերունդդ արևելքեն բիլի պերեմ, և կեզ արևութքեն բիլավակեմ, հիշուսին բիլսեմ դուր, ու հարավին մի արգիլեր, իմ դղակներս սերու են, ու իմ աղջիկներս երկրի ձայրեն պեր, այսինքն բոլոր իմ անունովս կոչվածները, բասնզի անոնք իմ պարքի սամարը ստեղծեցի, սանոնք ծևագերբեցի ու գազմեցի, դողեր օրդները սկանչելի խոսքին ընդերցունը ավոթենք։ Ապա հայր, դիացումով գտիդենք ու մեծությանը, դզոր աստված ես թուն, անգարելին գարելի գնես, նույն ես երեկ այսօր և ամիդյան մենք կեզ գվաշտենք, և ստահինք, և ավա այս առավոտ ուզենք ավելիով կեզ բաշտել, ընդունե մեր բաշտամունքը, և զորությանպըդ հայտնվել, և թողքու սուրբ օգիդ խոսի յուրաքանչյուրիս, և գաղոթենք, որ այսօր հիանելի հեղաշրջում մեր գալարվին մեր գյանքերենն ես, ձարատ որ կու խոսկը պիտի մատագարարե օրդնես ինքը, կու սրդետ, կու հոգի է դարած մեր սրդերուն և մեր հոգիներուն դողանցենք, կու արջևըդ կպերենք հիմանդները, պացակաները, նեղության մեջ են անցնողները, խնդրեմ իրենց ալվոտեցիր, թպչիր, բժշկե, գործե և պարավորվիր իրենց կյանքերու մեջ, դարձյալ կու արջևըդ կպերենք ովդեր, այսօրվա քաղաքական վիճակները գաղոթենք, որ այս բոլորին վրա կու իշխանությունը պանեցնես, և աշխարի լուրդասպորդուն գենտանի աստված ես, և առանց կու գամքի դերեմը չշաժիր, իշե մեր ասկը, իշե միջնարը վելքը, օրդնե մեր ասկը, և դուր որ այս վերջներոր մեջ ասկովին կեզի պարենք, կեզ պաշտենք, կեզի վստահինք, կեզի ենթարգրինք, և ապա գաղոթենք ովդեր ուր որ կանովդ հավաքված են այսօր պարկովդ հայտնրե, և այս իդգույան լալիկ ավերանչական ժով իշե շատ հոգիներ կեզ է թաշտել, և պարկը բադիվը ըսկշության կեզ բիտան Իսուսյանունով ամեն։ Բաժմ պատկանեն առաջուրախության նրավիրեմ է երդասարդրի կույրը Սեման Նգոյաջյան, որ Գևորչյանունը մի պարավոր է երկի միջոցը։ Thank you.
qënto dere duni ajs a otke, s'para pampjume, o besmir kolorigo me pashtacac masë të sot. Ajshëm, me zur ahmut jam, cezikën e gajtësnej, i roqët zaran, e shqeri e khbajrë, me e kërë zajitës e khbajrë, këra pëllë hoan nës e kizjan, por ku kam e zi, o nës ajresen, me e kujri i krecjen, e khbajrë, ka qitë zimbor, veteran, dare në ru, e bojnës ajresi, e khbajrë kjan, u vive, sa gajnë berqeres me të zohë u kjan, e këtë në di, valas, on me e kujri e khbajrë kjan, me që, por bes u vive, këtë zaraje, në një kjen, se vohë më heru, se e nëren, zavak teren, tornik teren, kitë në logur, on dari në bëga. E bashëm, dera tarnaru, gjam për braje, bojnës ajresen, jetë Fransa, sharmagel, jurat zaraje kjënën, Jer që e gjerëcim, e me hëntrec, por as tere në nësni, e pajsa dhe në qaga në shabë, vjeku në nësë jobë, në të nëtë sporov e këpajrë me në meqëne. Me të rahut jam, që zimin e rëgajet së në meqë që e këpajrë, për vatë për njëla nësë e kizja në erort në zinke, i vim për eri vatë kam. Der Isus janë u nove cëzge pare venë. Një vashtu zot par kudam, a ishte ke cikë pa dhe u tjana marë, vor të arcian cërmeqke këtë në vim, je entunecek merë Arafaji, Amerikaji, polor je ke cimerun pare mdere ka një vor anësjat, që pa kam meq, une cank, Montevideo i meq, merë Shërqanaji, Mjutjune, je polor, je gëgëcinere, kitë me lovor jesë ospidikaj, polor nalë pare për hërgëci. Je vënën bes, e në të në cek, merë të në negan, bara kamerun, pare mënere, zabak nëres, ka gotena e shqovë nërun amar, je vish pesan merë të ornit nëre, i rënë zërkede, të më jatsënen, por besi, a gotë kënen, je ajs orërës, jetë në i orërët lanë, ajtë hoti jovë, je padrasë të vinë. Je nëjë besë, e në të në cekë merë valansi, ajtë po krikë, je greci, vorë shënorim cërë avotë nërunë, ajtë je grecinë, ga gjë, u gëmë zna. Inshë besanë cjallë dari, se zi patë me ci, Por ajtë një grecin meq, dasë në qosë, dasë në hinkë o kinër gajin. Dëru që shënorkov, cera gotë nërov, je dëru që hoskov, ajtë një grecin dhe s'ke thava gjirë, je vjekër të nkam vera të armalo balans, ajësor ura hut jam, kërna ngesel të krete hajur o kinër gukan a menjë o nërëm. Unik, badanjac humpe, unik, jerida sartac humpe, unik, iraktoria të proc, kujreru qëgov, unik, desitner, papatner, jevajsor urahut jam të zi, kesem të jergu mas në gjuhner unik, mege kesan kilometro, je vjergror të qërë sajrur kilometro, urbor hajer ke këtë në vinë. Je vajtë haj që o burte, o ke borë, se nuk quni. Je vuremen, asu zo parku dankë, vor dere desit dhe vazhe, vor besi romani meqë, vor kesan kilometro je merdegen, urbor krete jergazar haju tjunga, Kon bezdik mas në gjumë me s'kesa dzenk, je vajsor ka vakfink, das në vec, das në joto kinerë. Jev, urahut jam, gesem që zi, jer poron, që hovnere s'kesank, kujrë me sav, batveli e sav, das në jergu darinere vor jes osem, voq mek ajcelut jaun e nëtunat zem, Voq mege hokevor hosaksutjum me razinzi,
Ես ժամանակին Հալեբ Գաջախեի մեր եղբայրության եկեցի, բայց այսօր Աստուծո պարտք ունեմ, որ դուք հոս եկացեք, որպեսզի հոգևոր գործնեք. Նույնպես Նիսի մեջ 7000-8000 հայություն կա և հոգևոր մեշագույթ, հոգևոր յանչի կա. Եվ հոն ես կսած ենք հայեր այցելության և պարք ուդանք Աստուծով առաջին և երկրորդ ժողովներ ունեցանք և օրեստորե գավերնա ժողովուրդը և ուրախությամբ գայցելենք և ավարացյալները ուրախանան և նոր օկիներ կավաշկարեն, Աստուծո կդառնան և մենք ուրախանանք այս կեղեցիկ գործնեության համար։ Եվ ուրեմն, երբ Վալանսի եկեցին, Ալֆորբիլի եկեցին, որ Փարիզի մեջ կգտնվի, և երբ որ տեսնենք, թե 350,000 հայություն կա Ֆրանսայի մեջ, և կարծես թե հոգևորություն կբացի, ժողովուրդը կպապակի, որովհետև, ինչպես գիտենք, ամեն մարդ իր սրտի մեջ բարավություն ունի և զասված կպնդրել, բայց առաջնորդ չի գա, այցելող չի գա, և հոգիները կսպասեն, որպեսի դրոճը խոսքը լսեն։ Եվ մենք կար դիկնոցը սեր, ամեն բան ցկելով, կլսենք Աստուծո ձայնը, որ կսե կացեք, կացեք։ Եվ այսօր համար է, որ կուզեի ձեզ մեջ ընտրել, որ աղոթեք մեզ համար, որպեսի այս տարի, որ դարձյալ պիտի վերադառնանք Վալանս, հոն տեսնեն շատ հոգիներ, որ իրենց սրտերը կպանան և կընդունին դերը որպես իրենց անձնական բնակիչը։ Մեր ուրախությունը այդ է։ Եվ սիրալիներ Վալանսի մեջ, ոչ թե միայն այդ երկու մասնաճյուղները բացած են, ոչ թե միայն տելեֆոնը, որ 24 ժամ կարճ պատկաններ կուտա, այլ հիմա սկսած են բացօթյա ժողովներ։ Առաջին անգամ է լալով Ֆրանսայի մեջ, դեղեր կան, որ բավական հայություն կա և մենք հոմ կեցած ենք և հոմ կկարոզենք։ Երիտասարդները կօգնեն այս գործին և ուրեմն կկարոզենք։ Եվ առաջին օրը, որ կարոզեցինք բացօթյա ժողովի մեջ, զարմանալի բան պատահեցավ, կացինք, բայց մեկ հոգի չկա։ Եվ երիտասարդ մեսա, որ պատվելի եսա, որում միտի կարոզենց։ Ես եկա, որպեսի կարոզեն Աստուծո խոսքը։ Ժողովուրդ չկա։ Կնանք երևակայե, նվակախումբը պատրաստ է, կնվակե, երիտասարդն է պիտի երկե, ուրիշներն էլ պիտի վկայեն, բայց ժողովուրդ չկա։ Բայց ուշադրությունը կրավեց, որ այդ բարձր շենքերում մեջ բադվանները կպացվեին և կկոցվեին, տուրերը կպացվեին և կկոցվեին, և եսի երիտասարդներ պետք է կարոզենք, որովհետև հայերը բադվանեն ետևեն մետիկ կնեն։ Մենք բաժեված ենք առանց ժողովուրդի կարոզելու, բայց մենք Աստուծո խոսքը կկարոզենք, և Աստուծո խոսքը բարապ պիտի չի դառնա։ Այդ հավատքով կկարոզենք։ Եվ երկրորդ օրվան մեջ տեսանք, որ այդ բադվանները կոսված էին, տուրերը կոսված էին, և մեր երիտասարդներուն առջև բավական հոգիներ եկած էին, հայեր էին, մենք ասեմ, բրավո, որ այսպեսի գործ կրեք, Երանի ձեզի, պարկ տեղով դանդանք Աստուծո, և հոգիները սկսան մեդիկներ, և հիմա բացօթյա ժողովներ գնենք, որպեսի մեր հայ ժողովուրդը Քրիստոս ընդունի և Քրիստոսը ճանաչի։ Եղբայրներ և սիրելի քույրեր, այս գործը բոլորիս գործն է, ոչ թե միայն Վալանսի եղբայրության գործն է, ոչ թե միայն Բուենոս Այրեսի հովիվներուն գործն է, այլ բոլոր մեր եղբայրության գործն է, և ձեզ մեր պիտի խնդրեի, որ միշտ աղոթեք
որպեսի այս գործը իր բդուգը դա դերոջ եպարկին ամար։ Եպարկու դա մաստուզով, որ անցյալ պետրվար ամիսպա մեջ, մեր ընտանուր միության դողմ է կացին Կարլոս Եղբորետ, մեր երկիրը Հայաստան, և հոն 15 օրեր վայլեցինք այնտեղի հավատացյալները, և արդեն Կարլոս Եղբայրեցեզի պատմած է, երբ որ հոն կացինք Ցյունիդակ, մեր Երևանը, Լենինական, կացինք այցելության եկեղեցիները, հավատացյալները և ձեր գումարները, որ հավակած եք տվինք, անձամբ այցելեցինք և տվինք, ժողովուրդն ուրախացավ, եկեղեցիները նորոգվեցան, և հոգիները Քրիստոսի եկան, մենք էլ նորոգվեցանք, և Աստուծո պարգ դալով վերադարձանք, դիտնալով, որ մեր միությունը իր գործը գնե դերոջ եպարկին համար։ Աղոթեցեք մեր ընտանուր միության համար, աղոթեցեք մեր եկեղեցիներուն համար, աղոթեցեք, որպեսի այս վերջին օրերու մեջ, որ Գաբրին դերոջ անունը պարավորվի, շատ ծոտիներուն մեջ։ Եվ այս բոլոր բաները տեսնելով, իշեցի այն տվեցիկ համարը, որ գսե, Հիսուս, երբ դուրս ելավ, շատ ժողովուրդ տեսնելով խելջած անոնց վրա, վասնձի հովիվ չունեցով ոչկարներու պես էին, և շատ բաներ գսորվեցներ անոնց։ Հիսուս, երբ դուրս ելավ, շատ ժողովուրդ տեսնելով խելջած անոնց վրա, վասնձի հովիվ չունեցով ոչկարներու պես էին, և շատ բաներ սորվեցուտ անոնց։ Ձեր ուշադրություն եմ ուզեմ գրավել այս առավոտ, քանի որ այս շաբաթվա մեջ, Հոս Պասադենայի մեջ, միտունենանք ավերանչական ժողովներ, և եղբայրներ, և սիրելի քույրեր, այս առավոտ ուզեմ իմ սիրտը սպանալ ձեր առջև։ Եվ ուզեմ այս գեղեցիկ համարեն մեկ քանի ճշմարտություններ ձեր առջև տնել։ Հիսուս, երբ դուրս ելավ, Հիսուս դուրս ելավ, այսօր մենք հավատացյալներս, որ Քրիստոսի անունը ունինք մեր վրա, պետք է մենք դուրս ելենք, որպեսի տեսնենք, թե ինչ կվատայի դուրսը։ Շատ ցավալի է, որ այսօր հավատացյալներս ուրախությամբ գաջախենք եկեղեցին, և չորս պատերու մեջ դերեսենք Աստուծո խոսքը, զսպված կբաշխենք, ուրախանանք, դարձես թե ներսիտի կյանքի մեջ պեսդիկ փոփոխությունը կկատարվի, և ուրախությամբ մենք դուները կվերադառնանք, և երկու շաբթի մինչև ուրբաթ աշխարհանքով զբաղված ենք, շաբաթ օրերը կիշմ կանչենք, և դիրակի դարձյալ ժողովի կանք, և այսպես օրերը կանցնին, ամիսները կանցնին, դարիները կանցնին, և այսօր Աստված մեզի կոչքն է, որպեսի մենք հավատացյալներս Քրիստոսի անունը գրով հավատացյալներս կարենանք կիշմ դուրս ելնել, կարենանք մեր միջավայրեն, կարենանք մեր մթնոլորտեն, դեպի դուրս ելնել, որպեսի նային դե դաշտի մեջ ինչ կբադայի, դուրսը ինչ կա, ոչ թե միայն եկեղեցի գալ, այդ տեսնենք, թե դուրսը ինչեր կբադայի, հոգիները ինչպես են, բադանիները, երիտասարդները, ժողովուրդը ինչ պետքություն ունի, դուրս ելնենք, Հիսուսը ասավ, կացեք, ոչ թե եկեք, կացեք, ուր, դաշտը, դուրսը,
օֆիսինի մեջ, գոզին մեջ, համասարանի մեջ, դեպրոցի մեջ հոգիներ կան, բայց պետք է դուրս ելնեն։ Երբ որ վարանսի մեջ ասիկա գսեի երիտասարդներուն, ժողովուրդին գսեի, ինչպես Արջենտինի մեջ, Մոնտեվիդեոյի մեջ և ուր որ գրկամ, սիրելի համադասյաններ, դուրս ելնեն։ Հոգիներ կան, որ կգործվին, որպեսի Իսուսի ողորմությունը գտնան, և երբ որ մենք դուրս կգնանք, ինչ կտեսնենք, ինչ որ Իսուս տեսավ, ես էլ շատ ժողովուրդ տեսավ, մեծ բազմությունը տեսավ, և տեսավ, թե ժողովուրդը առանց հովիվի, ժողովուրդը առանց ուղղության, ժողովուրդը կճամփորդե դեպի դժոխք, բայց Հիսուս դուրս ելավ, ժողովուրդ տեսավ, ոչ թե տիվեր տեսավ։ Մենք այսօր, երբ որ անց մեկը տեսնենք, կարծես թե տիվ մնե, ապրանք մնե, անոր մեջ հոգի գա, և մեր խոսքը կարևոր է, որպես յանի գա, առաջնորդենք դեպի դժոխք կամ դեպի երկինք։ Անոր մեջ զգացումներ կան, անոր մեջ կյանք կա, անոր մեջ գա հավիտենականությունը, և այդ անձը, որ մեր կողն է, այդ անձը, որ մեր կողեն գանցնի դեպրոցի մեջ, օֆիսինի մեջ, ուր որ մենք է գտնվին, դիվ մեջ է, ապրանք մեջ է, և մենք այսօր պետք է դուրս ելնենք, որպեսզի տեսնենք մեր շուրջը, որ մեր ժողովուրդներ կան, ժողովուրդ կա, առանց հավատքի, առանց Քրիստոսի, առանց հույսի դեպի հավիտենականության կճամփորդեր։ Այս սիրելիներ, որպեսզի այդ ժողովուրդը տեսնենք, որպեսզի այդ հոգին տեսնենք, Քրիստոսի աչքերը պետք ունենանք, ասկ Քրիստոսի զգացումները պետք ունենանք, Քրիստոսի պապակները պետք ունենանք, Քրիստոսի զողությունը պետք ունենանք, որպեսի մեր հոգևոր աչքերը փոխվին, և կարենանք այդ ժողովուրդը տեսնել, որպեսի իրենց կարենանք առաջնորդել դեպի Քրիստոսի։ Վարանսի մեջ եղբայր մի եկավ, և շաշունակար իմ այդ եղբարեն, որովհետև միշտ բուկան եղբարներ և քույրեր, կսեմ, պատվելի ինձ եսավ, շատ մի օգնել, պատվելի կսե ինչու պացոտյա ժողովներու մեջ տրտիկ կպաժնե երիտասարդներով բուկա, եթե ասպարս պիտի կանչե, կկանչե, եթե ոչ պարապ է, շաշունակար իմ սի եղբար, շաշունակար իմ, որովհետև հոգիներու ցավ չունի, հավատացյալ մենե, որ անդարբեր է, դունի մեջ կնեստի, թե վերը կծանլե, ալարանց մրտյան մեջ կաղոտե, սովքի կգարտա, մեր երջանի կույսնալ կգարտա, պամպերնալ կգարտա, հոգևոր կիրկերնալ կգարտա, շան մեր տելևիզյոն կտեսնե, պատվելի շատ մի օգնի, երիտասարդես, կյանք է վայլե, եղբայրես և սիրելի քույրես, երբ որ Քրիստոսի աչքերը կունենաս, Քրիստոսի զգացումները կունենաս, Քրիստոսի սերը կունենաս, չես կռնար մնալ անդարբեր, երբ որ կտեսնես հոգիներ, որ դժոխք կտան։ Պողոս առաքյալ գսե, ցավ ունիմ, ցավ ունիմ, իմ սիրելի ժողովրդիս համար ցավ ունիմ, արդյոք այսօր որ կան արդյունքներ գետապես դու հայ ժողովրդիդ համար, կանի արդյունքներ գետապես դու հասկականներուդ համար, որ հավիտենականության կճամփորդեն առանց Քրիստոսի առանց հավատքի,
արդյոք որ կան ժամանակ գետրամատրես ծունգի, երբ ձր կրընկե պանաստը մի աստուզով, երբ գխնդրես մեր հայ ժողովրդին համար, մեզ ազմություն մեկա շահ ժողովուրդ կա, բայց որպեսի ժողովուրդին արժեքը դիտնաս, պետք է ունենաս Քրիստոսի աչքերը, պապակները, եսկացումները և տեսնես ճանոր մեջ հավիտենականության կյանց մեկա։ Եվ ոչ թե միայն շատ ժողովուրդ տեսավ Իսուս, այն տեսավ ժողովուրդն է, որ մեհեց պետքություններ ունեի, մեհեց պետքություն, ուտելիք չունի, ուտելիք չունի։ Եղբայրներ, սիրելի քույրեր, ժողովուրդ է այսօր ուտելիք չունի, հաց չունի, հոգևոր հաց չունի, այո, աշխարհ կկրավե և աշխարհ ամեն ճանկ կտապե, որպեսի մարդուն բարապություն ունեցնե, բայց չի կա, երիտասարդները ցանկության ետևեն գվազել և Ֆրանսայի մեջ որահկատներ չիգան, ամեն բան երիտասարդին ծրկին մեջն է, կսպիտ է ամեն տարի 300,000 հոգի գեջանան անսնասպան է լան։ Անոնց մե 50,000 հոգի ամեն տարի անսնասպան գլան, և այդ 50,000-ն 160-ը կեսանե 2 տարեկանեն վարեն, 30,000 երիտասարդներ ամեն տարի Ֆրանսայի մեջ անսնասպան գլան։ Կարելի է, ամեն բան ունի, այդ իրենց կյանքերու մեջ պարադություն մեկա, Իսուս է չունի, մեզ բերդ մեկա, հաց չունի, որովհետև դրոջը խոսքի մեջ կեսե ասոնք անաբադի մեջ կկալեն, կեսե անաբադի մեջ են, աշխարհ այսօր անաբադի մեջ է, չունի, արուստը կսկարտե բարաբե, երիտասարդը կսկարտե բարաբե, գիտնականը կսկարտե բարաբե, իր հոգեկան հանգուցում չունի, և Իսուս կսե ժամանակ է շատ սուղ է, շատ անցած է, անաբադի մեջ են, ժամանակ անցած է, եթե իմա ես ձեզ երցնեմ, թե որոնք կավադան, որ Իսուս պիտի կա, կխորին թե բոլոր նա ծրկնից պիտի վերցնեք, բայց ես չեմ ավադարը, մի ժամանակ ինչ որ գսեմ, կորզնական, ես շատ ավադացյաներուն չեմ ավադար, որ Իսուս պիտի կա, ինձ եք ասել, եղ պահան շուտ պիտի կա Իսուս, չի լարգ է, բայց ինչ կնես Իսուս համար, դու դունի վրա կտիզել, տրամ տրամի ետև է կվազել, ամեն բան գնեն, Իսուս ուր է, և երբ ամեն պենք վերլենք ասել, Իսուս շուտ պիտի կա, և ես կսեմ եղ պաներ, եթե Իսուս շուտ պիտի կա, ինչ պետք ենենք, ինչ պետք ենենք, անդարպեր, անհոգ, ես պախվինք երկորդական պաներով, վիճապանինք, դուներ դիզենք, տրամներ դիզենք, երիտասարդներ աշխարհային պաներով ետևեն վազենք, ուր է, այս կորզնական կյանքը ուր է,
Հիսուս պիտի գա եղբայրներ եւ քույրեր։ Որ կան այսօր պետք է ծունգի կանք, ամոթենք մեր հայ ժողովրդին համար, հոգիներուն համար։ Եվ երկրորդական բաներ մեկ դիրքը գլով, սրտ-սրտի դալով, սիրտ-սրտի դալով, մեր կանքեր ավակելով, մեր կաններ ավակելով, մեր ուժեր ավակելով, երիտասարդներ պատրաստենք, ուժեր պատրաստենք, որպեսի բոլոր աշխարհ երթան ու ձերոջը խոսքը կարոզեն։ Ես ասոր գավալամ, հիմա ես պամ է միտեսեմ դիգինես պիտինել միինց մետ, պայց բերջ է պիտի երտաններ ուղոտյում միտի խենտրեմ իպնար դիգիները, որովհետև ես միշկ ես եմ, որ ես կորզնական բատերի մեն եմ, կորզնական, դիգինես կես է անկան կես ես, որ ձի սարոտ մեծուցի, կորզնական, կորզնական հավատացյաններ, մենց կնուխներ, բայց սիրտ է պետք է, որ շարջի հոգիներուն անտեղ։ Եվ սիրելին է ինչ կգեցիկ է, երբ որ բոլոր ես միասին, մենք ժողովուրդ մե գտեսնենք, հոգիներ գտեսնենք, որ պետքություն ունին Քրիստոսի, հաղջ ունին, և մենք որպես Քրիստոսի ձանարե ձարաներ, ամեն մեկ հավատացյալ, իր դագանտներով ամեմատ, իր ուժերով ամեմատ գրտա ու դերոչը խոսկը գիլանին։ Չեմ տիր ետե կարլոս եվ պայրեցեզի բատմեց։ Երբ որ այաստան էինք, մեր գույր եգեցի մեջկը կարոզ էինք, դուրսը շատ բաղեր, 15-17 ժամվար, ծմերադեն ծունինդակ, պաշ եգեցի մեջ, մետնուլորկ մեկար, դակություն գար, սուրպոտին գկործեր, եմ ժողովեմ է ետկը հոգիներուն ապաշկարության հերավիրեցինք, եմ լալով գուկային արջեր, եմ երիրասարդմը, երիրասարդ եսեմ, 51-52 տարեկան մարդմը առջև եկավ լալով իր սիրտը պացավ Հիսուսի, և եսի ինչո պաշկարեցի, կեսը 12 տարիներ գպնդրեի, բայց այսօր ես Հիսուսի եկա, սիրտը պացի Հիսուսի, տեսանք թե մեր կովեն չի շարժին, բարև գուլանք, մեր կովը գեցած է, եսի եղբայր եսի, շաշունակալ եմ, կերնաս կուտուն ես գերտակ, ոչ պատվելի է սա, դուք այսօր իմ հոգիս սիրտ է լուսավորեցիք, Քրիստոս են տունեցի, ապաշկարեցի այդ կնողրակ ուրախ եմ որձեզ մեջ չեմ դրնար պաշնեմի, բայց եղբայր եսի, դիկենուտ կես պասեզ, առակներ դիես պասեզ, կտա, պատելոր ենք դեսնենք, ոչ պատվելի ձեք է, որ այսօր ձեզ վայլեմ, ուրախ եմ, 12 տարիներ գլա, ես պասեմ։ Երեք շաբթի գիշերը մինչ կկարոզեինք, ժողով են ետքը եղբայր մը եկավ, և եսար եղբայր գիտես, այդ եղբայրը, որ գիրակի օրը ձեզ մեջ էր պաշնվել, այսօր երկին փոխադրվեցավ։ Եսի չի դրնար են լար, հայու եսավ, մերա, չի դրնար են լար, հայու եսավ, մերա, եղբայր, կալոս իղ խորհետ պատրվեցանք, աստուզով պարտելինք, որ այդ հույսով երկին փոխադրվեցավ։ Հոգեկան վիճակ ուներ, անոտի է, պետքություն ուներ, և այդ տիրադի, այդ պետքություն է լեցվեցավ Քրիստոսով, և որ վերջ երկին փոխադրվեցավ։ Մեծ ժողովուրդ մեկա, մեծ պետքություն ունի,
Եվ Հիսուս մեզ գրավիրե, որպեսի մենք պատասխանատվություն ունենանք, երբ Հիսուս ասավ, դուք տվեք։ Ինչ պիտի դանք, հացը դուք տվեք։ Եվ պարես, եվ սիրելի կույրես, դու պիտի դաս, ես պիտի դամ, ով պիտի դա, հոգի ներկան, ես պասեն, որոնք պիտի դան, Ֆրանսայի մեջ, երբ կացի, դու ներեք այցել եմ, ինձ մեկ ես եմ, բատվերի գիտեսի, ես Իովայի վեգայ եմ, հայ, ժամանակին անոր մայրը մեր եղբայրության գեպատկաներ, հիմա իր դեղան, Վալանսի մեջ, Իովայի վեգաներում պատասխանատուն է, հայերը կայցել է, որպեսի այս սեխալ վարտապետությունը սորվեցնել։ Երբ Հայաստան կացինք, արդեն դուք անկիվեք, Իովայի վեգաները, մորմոնները, քրիշնանները, գրաբաշտները, հետանոսական կրոնքները մեջտեղ եկած են, և ժողովուրդ անոտի է, ով պիտի դա ասոնց, ով, Հիսուս ասավ, դուք տվեք, դուք անգյունիք մեջ եղբայրես, սիրելի կույրես, դուք անգյունիք մեջ հաց պիտի դաս, Քրիստոսի հացը պիտի դաս, կու վեգայությունդ պիտի պատմես, կու օրգնություններդ անոր պիտի հաղորդես, դուք պիտի դաս, ինչ, Քրիստոսի հացը, որպեսի ճանշնան, թե Հիսուսը ամեն բան, ամեն բանի մեջ։ Եղբայրես, եմ սիրելի կույրես, ինչ պիտեն ես այս օրերուս մեջ։ Ինչ կե խորիս։ Արդյոք պիտի գրնաս այս ժողովուրդը լեսնե, արդյոք կու սրդիտ մեջ ծավ պիտուն նաս կու տերացիի դամար, կու ասկագանի դամար, կու աշխատատ դեղին մեջ, որ բարեգամ մունիս, տերացի մունիս, որ Հիսուս է ճունի դարավին, կե դեսնես տյանոր մեջ պետկություն մեգա, հոգեկան պետկությում է, առանց Քրիստոսի, առանց հավատքի գաբրի, տեշխոյի կյանքեն, դուներում մեջ ինչ տեժվարություններ կան, սրդերում մեջ ինչ նեղություններ կան, ով պիտի դա կենտանի հացը այս հոգիներում, և Հիսուս կեսել դուք տվեք, ես պարտական եմ, դու դար պարտական ես, բոլոր ես ալպարդական է, եգեք այսօր, այսօր երուս մեջ, աստվարջև խոնարին, աղորդենք, և եսենք ով դեր, կուծ էր գիտ մեջ, կոծիկ մեր է, զիս կորզած է, որպեսի կարենամ վեգայի է, կարենամ ուրիշներուն Քրիստոսի մասին, խոսի, և երբ որդուն այդպես կնես, բիտեսնայն թե այս գիշերները, հոգիները պիտի գան, դերոչը պիտի տարնան, և ուրախություն պիտել դա, երկինքի մեջ, երբ մեղավոր մեղավաշկար է, եկեղեցին մեջ ուրախություն պիտել դա, երբ որ եկեցին կտեսնե թե բետուղներով գնեցվին, և կու անցնական գյատիկ մեջ, հարապանության հոգինը վիտել լա, երբ որ հեկիտնաստ է տուն, դերոչ է ծրկերում մեջ, կորսիկ մնես աստուզով արգին համար։ Մեկ պարգյան, անսնականավոտներ ենք, անոր արջև խոնարինք, իվ ամը մեր ես պշրևին դերոչ է ծրկերում մեջ, և այս հոսկն ետկը հավոտենք աստուզով, և եսենք ով դեր, ես արգրնամ հաց տալ,
Այդ անոտի հոգիներուն որտագավին քրիստիան ճաշնա։ Որևէ մեծ բարյան խոնարհին աստուծո Ինստիտուտ միստենեն կնվին եւ կընտրեն աստուծմե որի կամ կգալարվի մեր կյանքերում այդ։ Ով դեր կխնդրենք, որ Սուրբ Հոգիդ մեր մեջ ներգործե, որպեսզի այս հարավոտ գարենանք ու աչքերդ ունենալ, գարենանք ու զգացումներդ ունենալ, գարենանք ու սերդ ունենալ, որպեսզի հոգիները փնտրելով անում ճանչնան մեր փրկիչը, մեր Աստվածը և մեր Տերը, մեզ անկորզածե քո փառքի համար, եւ եմ ամեն մեկ քույր և եղբայր որոնց է պեշերևի պարչևետ, խոնարի պարչևետ, և քու Սուրբ Ձեռքերուդ մեջ կործիք մնա քո փառքի համար, Իսուսյանով է խնդրեմ, ամեն։ Բանանք մեր երկարանները և երկենք 797-րդ երկը։ Այս գյանքի շաղին մեջ հոգիներ կան վշտացիալ օգնած տխուր։ 797, առաջին երկու դուները նստած վերջինը ոտքի վրա լալով և վերջը աղոտքով բիլի պակենք այս պաշտամունքը։ 797
Ուրեմն գրավիրենք ձեզ աստերեգո աշխարհին համար ժամը 7-ին չմոռանք հավատացյալներ ներսից օտերու իրոչ երեսը փնտրել մոդերը երկուտի ծները ու բանվանները բանը ապահայ շնորհակ ես մեր որ զարայն միջոցով աստիշմանությունները մեր ուշադրության հասնեցիր ներամիտ գտնվի որ շատ անգամ անսնասեր յանքեր գավրինք գետրոնացած մեր վրա մեր հանգիստով մեր ուղղությամբ մեր խաղությամբ մեր գարիկներով եւ մորնան դուրսիները գաղոթեն որ մեզ դուրս անես փնտրելու վազելու երևեն եւ ապա գերանց հացը հասցնելու ոգևորապես մերած եւ մերնելու վրա յոգով սերելու դու որով դեր այս ավետարանական ճագան անշավը ավազանին խարնվի վլա եւ երգիքի ծերները բալվանները խանաս շատ օգիներ քեզի թարան դեգարները զորանան ինգածներ կանքնին եւ վլա որ աստուծո երեսը փայլի մեր փոլորին վրա եւ իմա մեր դեր Իսուս Քրիստոսի շնորհքը ու աստծո սերը եւ շուրբ օգուն հաղորդակցությունը մեր ամենօրյա իմա հավիտյան սաղիներից Amen.